Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ, այսօր նկարելու ենք վիդեո։ Իսկ թե ինչ վիդեո, գտեք հենց հիմա։ Ուրախ եմ ձեզ ողջունել Նոելի խոհանոցում։ Այսօր մենք պատրաստելու ենք փանքեյք նոր բաղադրատոմսով, որը ուղարկել է մեզ մեր հետևորդը։ Այսօր ես միայնակ չեմ, ինձ հետ է իմ եղբայր Սիմոնը։ And his name is John C. Դե ինչ, սկսենք։ Սկսենք։ Ահա մեր բաղադրիչները։ Լցնում ենք տարա, մեկ բաժակ ալյուր, լցնում ենք ալյուրը, կամ կարող եք 150-ից 200 գրամ ավելացնել։ Հիմա ավելացնում ենք մեկ ճաշի գդալին համարժեք շաքարավազ։ Ավելացնում ենք մեկ թեյի գդալ փխրեցուցիչ։ Իսկ հիմա ավելացնում ենք մի պտղունց աղ։ Կոտրում ենք մեկ ձու։ Հիմա ավելացնում ենք կաթը։ 250 միլի։ Ի դեպ, բիոկաթի անարատ կաթը արտադրվում է ամենաբարձր չափանիշներով, ապահովելով բնության լավագույնն ու առողջարարը։ Ավելացնում ենք մեկ ճաշի գդալ ձիթայուղ։ Ցանկության դեպքում կարող եք ավելացնել կես թեյի գդալ վանիլին։ Հիմա հարում ենք։ Իսկ հիմա վառում ենք գազօջախը, որպեսզի թավան տաքանա։ Դե ինչ, եկեք համ տեսենք։ Շատ համով է։ Սիրելի հետևորդներ, իսկ հիմա գնահատում ենք։ Դու ինչքան կգնահատես։ 10-ից 9։ Ես 10-ից 10։ Դե ինչ, չմոռանաք բաժանորդագրվել ալիքին, սեղմեք զանգակին, որպեսզի հետագա վիդեոները բաց չթողնեք։ Դրեք լայքեր, կոմենտում գրեք, թե էլ ինչ բաղադրատոմսներով կուզեք փանքեյքներ պատրաստենք։ Եվ ոչ միայն փանքեյքներ։ Սա էլ իմ Instagram-ի էջը, բաժանորդագրվեք նաև իմ Instagram-ի էջին։ Դե ինչ, ձեզ հետ էր Նոելը Եվ Սիմոնը։ Հանդիպենք հաջորդ վիդեոյում։ Բարև ձեզ, Նոելի սիրելի հետևորդներ։ Այսօր նկարում ենք վիդեո։ Սիմոնը։ Բարև ձեզ, իմ շատ սիրելի հետևորդներ։ Ձեզ հետ է Սիմոնը, Նոելի օպերատորը, Նոելի ամենասիրելի քույրիկը, Նոելի հրաշք, ուղղակի ես հրաշք մարդ եմ, գեղեցիկ ու և պարզապես լավ մարդ։ Արա խնդալու է, շատ կայֆ է, շատ կայֆ է։ Esto solo empieza, mueve la cabeza, danza kuduro. Դե ինչ, Նոելի սիրելի հետևորդներ, բաժանորդագրվեք Նոելի YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակին, որպեսզի հետագա վիդեոները բաց չթողնեք, դրեք լայքեր, և անպայման կոմենտներում գրեք, արդյոք ձեզ դուր են գալիս այդպիսի վիդեոներ։ Ձեզ հետ էր Սիմոնը։ Stay tuned։